Լուքընթվեց հաղորդման շրջանակներում, այս անգամ հյուրընկալվել էր դերասան հումորիստ Կարիկ Պապոյանի կինը, Մարիան Վարդանյանը։ Խոսելով տղա երեխա ունենալու մասին, նա նշել է, որ երրորդ թղթության ժամանակ ցանկացել է տղա ունենալ, բայց չի տխրել, որովհետև հետո ցանկացել է ունենալ այնպիսի երեխա, ինչպիսին իր երրորդ աղջիկն է։ Սեռային տարբերության ցանկություն կար, բայց այս փուլում դեռ չեմ ուզում էլի երեխա ունենալ, ասել է Մարիաննա։ Երեխաների ծնվելուց հետո հոգեկան վիճակը կայուն չի լինում։ Լինում էին մարդիկ, որ ասում են, ինչի ես լացում, ախր սենց հրաշք ունես։ Նման արտահայտությունները մարդուն հունից հանում են։ Իրականում ասողները ցանկանում են, որ քեզ մոտ լավ լինի, բայց այդ խոսքերը այդ դիսոնանսից սկսում ես մտածել, ոնց անես, որ լավ լինի։ Մարիաննա նաև խոսել է գերհոգնածության, ստրեսային օրերի և դրանց հաղթահարման մասին։ Երբ ես սովորում էի, անկուն գիշերներ էի ունենում և անընդհատ կարդում էի, որպեսզի հասցնեմ, ստրեսի մեջ էի ընկնում։ Ինձ թվում էր, կյանքն ավարտվում է, բայց տարիներ անց, երբ չէի քնում, ոչ թե կարդալու և սովորելու այլ երեխաներիս համար, այլ զգացողությունը, ամեն դժվար իրավիճակում փորձում եմ գտնել դրականը։ Վերջինս խոսել է նաև հետծննդաբերական դեպրեսիայի մասին, նա նշել է, որ 3 անգամ զգացել է դա, առաջին երեխայից հետո ապրել է հետծննդաբերական դեպրեսիա, բայց չի հասկացել ինչ է, քանի որ չի եղել իր առջև օրինակ, որ հասկանա։ Մարիաննայի խոսքով դու չես ընտրում հետծննդաբերական ստրեսը, դա կենսաբանական վիճակ է և դու պետք է դա ընդունես։ Ինձ թվում էր, որ պետք է ինձ հավաքեմ, բայց պետք է թողնես, որ այդ զգացողությունն էլ քո մեջ լինի, ապրես ու անցնի։ Շատ վատ էի զգում, եղել է, որ մտածել եմ, որ վատ մամա եմ, որ կարողացել եմ իրենց թողնել ու գնալ ժամանակ անցկացնելու, այսպես է արտահայտվել Մարիաննան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։